ամանորյա հրաշք Գյումրեցի փոքրիկների համար, ինչպես ամեն տարի Fly-ը իրականություն է դարձնում փոքրիկների երազանքները։ Շատ ծանր սոցիալական վիճակում ընտանիքները չէին կարող մտածել երեխաների երազանքները իրականություն դարձնելու մասին։ Պատերազմական վիճակում առավել ծանրացավ ընտանիքների սոցիալական վիճակը, տնակներում կյանքն առավել սև ու դժգույն դարձավ։ Շնորհակալություն Fly-ին, որ ինձ ուրախացրեց։ Շնորհակալ եմ բոլորիցս։ Ես ծնվել Պավիգին նամակեի գրում, իմ երազանքը կատարվեց։ Շնորհակալությունս կհայտնեմ բոլոր հովանավորներին ամեն տարի մեր երեխաներին ուրախացնելու համար։ Ցանկանում եմ իրենց ուրախ տարի լինի։ Մենք ուրախ կդիպավորենք նոր տարին։ Ամեն տարի նոր տարվա նախորդային կազմակերպում է այսպիսի բաներ, որ երեխաներին ուրախացնի։ Fly բերել է մեզ լիքը նվերներ, մենք ուրախացել ենք։ Մենք ընդրեցինք մեր ուզած նվերները։ Ես շնորհակալ եմ Fly կազմակերպությունից, որ մեզ ամեն նոր տարվան լավ նվերներ է նվիրում։ Fly-ը այսօր մեզ ուրախություն բախկեց։ Ամանորին երազում է այսպիսի նվեր ստանալ։ Շնորհակալություն Fly-ին։ Ուրախ եմ, որ ես հենց ընտրեցի իմ երազած նվերը։ Շնորհակալություն Fly կազմակերպությանը մեզ ամեն տարի ուրախացնելու համար։ Շնորհակալ ենք, որ այս ամենադժվար պահերին, որ այս պատերազմի ժամանակ մենք նաև ուրախացանք, թե կուզ մի վարկյան մենք մոռացանք, թե ինչ է կատարվել, բայց շնորհակալ ենք նաև, որ այս օրով մենք ուրախ ենք նորից ու մեր մանուկների դեմքին միշտ ժպիտը կա ու անպակաս։ Ձմեր պապին նամակ էի գրել, որ Fly-ենք մեզ տան այդ նվերները եւ այսօր կատարվեց երազանքս։ Fly-ում բերեց ընձի շատ նվերներ եւ ես նրանցից շատ գոհ եմ, որովհետեւ նրանք ինձ շատ օգնեցին ու աջակցեցին։ Fly-ը նոր գույներ բերեց փոքրիկների աչքերին, լուսավորեց ամանորն ու վերածեց իրական տոնի։